Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Ես ճանապարհն է սարքում, հա, դե ճանապարհն է կողքին, լավանա կողքին։ Ստեղ պետք է սալիկա պատվի։ Հա։ Ինչ անունը։ Նոր ասկսել, հա։ Այո, նոր ասկսել, երկու օր։ Ինչ անունը։ Այս աստիճանները կան գործները։ Աստիճանավանդակները են վերևի մասում է։ 2022 թվականին նույն են գործը բետոնի սարքներից երկրեկելի նախը թուզապատում են բարձ շան վարճապետ 2022 թվականին այս շունքը բարձ Ինչքան է բերդի բյուջե? Միլիարդ 27,000 Այսինքն ամեն տարի ասենք մինչև մի միլիարդի կախված ծրագրերից կարանք առաջացնել ամեն տարի։ Ամսան ասեմ, մենք միջնաժամկետով էլ պետք է բանանք աշխատենք։ Ես բակում խաղում եք, թե բոլոր մեքենաներ են կանգնացնել, խաղալու տեղ թողել են ձեզ, չէ, չեն թողել, չէ, թողել են ես կան ես։ Ես ձեր բակը վերջին անգամ երբ էլ բարի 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 Այդեն լավ, շնորհակալ ենք, որ արել եք։ Շատ լավ մոտ է, լավ, ոչ մի բան չկա, պարաբերնվածություն չկա, բան չկա։ Բակերին կարա, ես սենց բան չեմ հիշում, որ տեսած եմ։ Ոչ մի նավրուսկա չունի, ջրահեռացումը նորմալը լի, իսկ այս ջրերը գնում են դեպի։ Այո, այսպես գնացինք ժողովուրդ ջան, բարով այել